عارف ذا السيريال اللي عندي ساتسنل اي سوهي تانك دوت نلك بات منك منك داخل وچلزة و سوان بين ويو توما سيكي كي ستوغز غورت من كانز نبي ربر كشار نكينك زيز ما توصلو بارتر ترام مدروچون و لياتو كتيتخ كنتين اي داخل وچلزة غازن تالي عارا تغيك دوخوف دينو عارا مينك خوصلوف چمتي لايك ياي بيدا Ara dach, ara atam sporik zevi tsavum ara. Ach, peri de kankam asa vejes chi. Evor asem incha pohpelu. De asa katenas. Vejes chi, vejes chi, vejes chi inc. Ara cheles teko veja chi in vabshe kellerin chi. Avar. Ara duerek chi gennatsi ir atam na burri. Eha gennatsi bas de khuyevo inch ara tsara eli tsavum a. Eha mi siktir ara ara. Che ara lav ches. Պտի պլոմբ վի, էրեք զատ հունստաց եմ պլոմբ նանում, այլ իմ վերցել եմ ձերս նայմ եմ ինչ անում էլի, ասում այդ ինչ ես անում, ասի օնլայն նայմ եմ Արը տատմ նա բուժին ասում եմ բրոձի վաղն էլ որ գրի, գամ մի անգամից սաղ ինչ անելու ես արա, արա ասում եմ ձև չկա էլի վաղը բոգշում սաղ զանիտ, ասաղ ժամերը ես բաղվածը, ասում եմ շատ մարդ կա եկող, ասում հա, ասում եմ աղպեր ու առիտ մարիտ չկա, ասում եմ գիժ ես դու, չի չեն մնում թուղթը անեի տայ գլխին, ինչ թուղթ, կեզի աղպեր Արա բաց եթել քթերս էլ լցված փսփսում եմ։ Արա ճլես, մարդկանց սիրտն է լցված, դու քո քթերից ես խոսում, արա։ Այ գերի պազիզը թողեմ։ Արա սուսը ես հազիվ դզվա։ Դե դու բժշկի գնացի իր ախպեր, ինչ ասես քեզ։ Արա մտա ասի բժշկին, գրիպ եմ ինչ անեմ։ Ֆրած ասում է, էլ սիկտիրելի կաբինետից քանի ես էլ չեմ վարակվել։ Բայց դες գրիպն էլ չլներ սոված կմեռնեինք ախպեր։ Այն ստամոքսս էլ ացավում։ Որովհետև դա տարկա դրանիցա։ Ահա դրա համար է քո գլուխը վերջնի ցավում։ Լավ շմանց ենք առաջ։ Մեկը գալիս է բժշկի ասում է բժշկ ջան 15 սնիկերս եմ կերել, ինչ անեմ, լավ չեմ։ Ասում է ընդմիջում արա, կեր կիտկատ։ Մեկին պետ պատվերով տանում են հիվանդանոց, ես բժիշկը գալիս է, հիվանդ ասում է պարև անվճար բժիշկ, նայմ նայմ ասում է պարև անբուժելի հիվանդ։ Արա մեկ էթում է բժշկի ասում է բժիշկ ճան կնգս ոնց քունում եմ ոպշում ձեն չի հանում, նա ռակցիա չի տալի, ինչ անեմ, ասում արա գնամ նա նեգր ճարի։ Բեր կայնացրա ոպշում կողըտ, նա հովհարտ ու ձերը, թո հովանի, դու էլ քունի, դենամ ոնց ձեն չի հանում։ Արա ես էթում եսին որդուս նա նեգրա ճարում, բերում այդ հովհարը տալիս է ձերը, ասում արա դու հովարա, եսի հովանում սկսում է քունել կնգանելի, ոչ մի ռակցիա, արա զանգում է բժիշկ ճան ասում է Նեգրին ճարել եմ, հովարը տվել եմ ձեռը, հովանում, ես քունում եմ, էլի ոչ մի ռակցիա չկա։ Ասում ալը նեգրի հետ տեղերով փոխվեք, դու հովարը թո նեգրը քունի։ Սմարի ապեր, Նեգրին տանում է կնգա վրա, հովարը ձեռից վեկալում, սկսում է իրան տանջելով, կոտորելով, հովանելը, Նեգրն սկսում է քունել, ես կնիկ ախ վախը դնում ես ասում, այ գանդոն, տենում ես, այսպես պիտի հովանեմ, որովհետև մեկ էթում է բժշկի ասում է բժշկ ջան, ականջիս մեջ կարտոլ է աճել, ասում է ոնց կարտոլ է աճել, ի՞նչ կարտոլ, ասում է ռուսական կարտոլ, նայ տես, այսի վերցում է ապարատուրաներով բան անում, քանդում, քանդում, տենում ասում է հա լուրջ ես ասում, ասում է իրոք զարմացա ես, ասում է ոնց կարա կարտոշկա աճած լինի, ասում է ես ոնց եմ զարմանում, ասում է դուք ես զարմանում, նո որովհետև ես լոբի էի ցանել, ասում եմ բժիշկ ջան արդեն 1000 անգամ եկել եմ մոտդ, ասում եմ լավ չեմ, ինչ անեմ, ասում է ցավը տանեմ, էդի քո ներշնչանքն է, դու առողջ ես լրիվ, քեզ ոչ մի բան չի էլ, ասում հա բայց ես ինչ անեմ, ասում է քեզ ներշնչի անընդհատ, ասա ես առողջ եմ, ես առողջ եմ, ես առողջ եմ, ասում է լավ բժիշկ, լավ ոբշեմ, ելնում է որեթե ես բժիշկ ասում վա գումարը չես տալիս, բժիշկ ջան դու կրկնի մտքումդ, ես վարձատրվել եմ, ես վարձատրվել եմ։ Մեկ էթում է բժշկի ոպշմ տուդի սուդի, ես բժշկ ասում է լսի տղաջան, ասում է ընգնել նշանակում է որ արդեն բավական է, ասում է ինչը դու ալկոհոլի հետ ես, ասում է չէ սեքսի։ Մեկ էթում է բժշկի ասում է բժշկ ջան ներվային եմ դառը, ինչ անեմ,
Smalat hore khashi nasti. Ara smalat hore vor khashi katam galkhita yambal. Մեկը գնում է քիթ կոկորտ բժշկի մոտ, ասում է բժիշկ ջան, օրինակ մեր մոտ Հայաստանում նայ գրածա չէ քիթ կոկորտ ականջ, ասում է Ռուսաստանում գրածա ուխը կորլը նոս, ասում է հա, որովհետև ռուսները սկզբից լսում են, հետո խոսում են, նոր քիթը խոթում են, իսկ հայերը քիթը խոթում են, հետո խոսում են ու նոր վերջում լսում են, բայց արդեն ուշ ալնում։ Արա մեկի գլխին ոպշում գորտ ա կպնում, արա գորտին ոնց քաշում ա չի կարում պոկի, ինչ անում ա դանակով, պետով, չոպով, բզում ա չի կարում պոկի, հելում է թում ա բժշկի ոպշում, այս բժշկին ասում ա, բժշկ ջան, հելը մյա տեսյան նայ, էլի, նայում ա մեկել ես գորտը վերևից ասում ա, տո բժշկ ջան նայելը որես ինչ ա կպե։ Կեթումը բժշկի ասում է բժշկ ջան, ականջս վառել եմ, ասում է ո՞նց ես վառել, ասում է հարթուկով եմ վառել, ասում է դի՞ ինչ ես արել, որ վառել ես, ասում է զանգ եկավ հեռախոսիս, անջատված փոխանակ հեռախոսը վերցեմ, հարթուկը վերցեցի դրեցի ականջիս, ասում է հա բայց ո՞ս ականջդ խես վառել, ասում է ես ականջով լավ չեմ լսում, փոխեցի այն ականջին։ Մեկ էթումը բժշկի մոտ, ասում է ինչ եղել, ասում է լսողությունը սկորել, ասում է խի, մա իմ համար հանգիստ նստած մեխով ականջս էի քորում, մեկը տելևիզորի զվուկը կորավ։ Արա մեծ սիրուն աղջիկ, էթումը ապտեկա թունավոր դեղ ա ուզում, ասում է աշխատող, ասում է ինչի համար էլ է դեղը պետք չես, ասում է ամուսնուս եմ ուզում թունավոր եմ, ասում է լսի տիկին ջան, ասում է ինչ է կելի ուզում արածել ենք, ասում է ես չեմ կարա տենց բանեմ, ինձ գդատ էր լիցենզիայիս կզրկեն, չեմ կարա տենց բանանեմ, մեկ էլ ես աղջիկը սիրուն սունկեն բացում է, մեջս մի հատ նկար անում իրա մարդն է ու ես ապտիկայի աշխատողի կնիկը, իրար էր լեգստվելուց էլի տեղաշորի մեջ ցուց ա տալի, մեկ էլ ես դեղագործը ասում է, մա դի գիտես ինչ տիկին ջան, այս ուրիշ բան արդեն, որովհետև սկզբից դեղատոմսը ցույց չէիք տվել։ Մեկ էթումը բժշկի ասում է, բժիշ ջան, գլուխս ոչ իլ անգել, ինչ անեմ, ասում է լսի, քո նման մի հատ էլ հիվանդուն եմ էլի տենց ոչ լոտ, ասում է քել ես ականջ եմ, երկուսիդ գլուխներ նկպցրեք իրար մի տեղ, ասում է դրանք կսկսեն իրար հետ պատերազմանել, կտան կսպանեն իրար, ոբշեմ ոչնչանան կգնան էլի, ես էթումը մի շաբաթ հետո գժված գալիս, ասում է հա ինչ ա եղել, բժիշ ջան այդ պատերազմը եղավ, ասում է հետո մա իմոնք 10,000 զող տվեցին, 100,000 գերի են վերցրել։ Այս սպիտ հիվանդությունը ոպշմ նոր-նոր տարածվել է, սաղին ստուգում են էլի, որ մեկը մտնում է դուսա գալիս դիլ խորասում են հը սպիտ, ես մյուսն մտնում էլնում դիլ խորասում են հը սպիտ, են մեկը մտնում էլնում ինչ սպիտ, են մեկ էլնում ուրա ասում են ինչ, ասում է սիֆիլիս։ Արա մեկը կնգա այդ ավտյով տեղը թալուց ալնում, չոլի մեջով են ասնում, ես կնիկ ասում եմ մի տեղ պայի իշնում շրեմ էլի, ես իշնում է շրելուց կյուրիկը գալի մտնում է պուցը, արա քաշում քաշումը չի կարում անի, վերցում կնգա տանում է հիվանդանոց, ովշում ես բժիշկ ասում է դուք դուրսը սպասեք էլի, մի ինգ րոպե սպասում է, 10 րոպե, 15 րոպե, արա ասում է դուրը բացում մտնում, դուրը բացում տենում ես բժիշկը կնգան քունում, արա ասում է բժիշկ ես ինչ ես անում, մը ցավը տանեմ ասում է, ուրիշ բան մի մտածի, կլիրս կոխել եմ պուցը, որենց ատամներով բրմի քաշեմ հանեմ, ասում է տոսկի մի այլ հանի թափի վրեն թոսատկի։ Մտա աղջիկ էթումը բժշկի, ասում է բժիշկ ջան, ասում է որ սեքս ենք անում ամուսնուս հետ, պտիս կողերը գծիկներ ա քաշվում, ասում է այսինքն, ասում է ես շատ գիտեմ գծիկներ ա քաշվում, ասում է ալը գնա սեքս արա արի մետ տենամ, ես էթում մարդու հետ ոչ սեքս անում, գալիս ա տարուսիկի ինչ ասնու տենում պտիս կողերը գծիկներ ա քաշած, ասում է լսի աղջիկ ջան, մարդը պլոտնիկ ա, ասում է հա պլոտնիկ ա ինչ իմացար, արա ասում է դրա ծծող բերանը քունեմ, մյուս անգամ պուսը ծծելուց կասես թո ականջի հետևի մատիտը հանի նոր ծծի։ Արա մեկ էթումը բժշկի, ասում է բժշկ ջան, կլիրս ոպշում շատ կարճ ա էլի, ինչ անեմ, ասում է հեսա կոճակներ կտամ, բայց կես կոճակ խմես, շատ չխմես, ասում է լավ,
Սամբա լեթու մտուն, յոթուտ կոճակ իրար վրա խմում ա, կալիրը տալիս ա պատալոգին, նետ ճանչ գալի նստում ա կլերի ծերին, էսի զանգում ա բժշկին ասում ա, բժշջան ասում ա ոպշում, եկա խմել ա մետ դեղերից, կլիրը սելի ասը պատալոգին ասում ա, մետ ճանչ եկե նստելա ծերին ասում ա, չեմ կարում կշեմ ես համբալին, մետ աղբերական արի կշի, ես բժշկ կոխացրած է լում գալիս ա սնաստուն, տենում ասի կլիրը սրեմ իչը պատալոգը պարկել ա, ասում ա լավ լս պասի տենամ ինչ եմ ասում ա, ուզում ա բարձրանա վերև հասղում իշնում ա, ուզում ա բարձրանա հասղում ա, մա չէ չի լում, ասում ա տով բժիշ ճան մի երկու անգամ էլ հելնես իշնես կթափեմ ճանջի վրա։ Նայք էթում ա ատամնա բուժարան, սա ատամնա բուժա ատամը հանում պրծնում ա, պամբակա դնում, ասում ա երկու ժամից կթքես, ասում ա նա տուրի բժիշկ, ոչ մի տիպի ապրելու հույս չկա։ Մեկ էթում ա բժշկի, ողջում ես բժշկ, սրսկում ա ցավը չի թողում, մի հատ էլ ա սրսկում ցավը չի թողում, արա ասում ա առ մի բաժակ արախ խմի, էլի ողջում ես դոկտորսկի սպիրտերից, ասում էսի դոզա ա, արա մի բաժակ խմում ա ձեռը տալի հենց ցավում ա, ասում ա հաբա ինչ ա անում բժշկը դա ցավում ա, ասում ա մի բաժակ է խմի, մի բաժակ էլ ա խմում ցավում ա, հա երեք բաժակ, չորս բաժակ, հինգ բաժակ, ասում ա հենց ցավում ա, ասում ա չէ բժիշ ջան չի ցավում, բայց հանգարս փորձվել է ցատամ, ես գտնես բերանդ կունեմ։ Մի խոսքով այսքան է, չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք, հաջողություն, մի շնորհ, հանդիպում։